Ես հիմա ոնց ես երախոն կյանք տամ ու ասեմ երջանի կապրիր։ Սա դես կյանքում պատահական ոչ մի բան չի լինում։ Կարող է այդ երեխան ձեր փրկությունն է, ինչ գիտես։ Ինչ փրկության մասին է խոսք գնում։ Քո արեգը շատ հանգիստ ու նորմալ վիճակում է, անհանգստանալու կարիք չկա, ու ոչ մի վտանգ չի սպառնում իրան։ Մի անհանգստացի, հատկապես որ սեմը զանգել է։ Ռոզան ջան, հիշում ես, որ քեզ նարվայնանալ չի կարելի, խնդրում եմ հանգարճ չվիճեք։ Ուղղակի չգիտեմ ինչ եմ ասելու, ինչի համար եմ ստեղ։ Դուռին չեմ ծեծում, տանը մարդ չկա, բանալի մեքենայի մեջ է վերցնում։